Ալավերդու օրհուս կենտրոնը հրավիրել է քաղաքի երիտասարդներին, ուսանողներին համատեղ քննարկելու զբոսաշրջության զարգացման հեռանկարները քաղաքում ու մարզում։ Ալավերդու նորաբաց տուրիստական գրասենյակի ղեկավարը ուսանողներին հանգամանորեն ներկայացնում է Թումանյանի տարածաշրջանի զբոսաշրջային հարուստ ռեսուրսները և այն միջոցները, որոնցով կարող է տարածաշրջանում զարգանալ զբոսաշրջությունը, դրան զուգընթաց նաև տնտեսությունը։ Խնդիրներ շատ ունենք, այսինքն մենք ունենք պատմամշակութային վայրեր, բայց ներկայացնելու ձևեր չունենք։ Մեզ սա պետք էր, որ իմանանք, որտեղ ներկայացնենք, ինչպես, ինչ ունենք և ինչով կարող առաջ գնանք։ Եթե մենք կարողանանք ներկայացնել ուրիշ տեղեր, այսինքն ուրիշ վայրեր կամ ուրիշ քաղաքներում, հենց ներկայացնել լոռին, մենք արդեն կունենանք եկողներ։ Քրիստինե Երիցյանը նկատում է, որ ունենալով հարուստ պատմամշակութային արժեքներ, բազմաթիվ հետաքրքիր տոներ ու ավանդույթներ, այնուամենայնիվ մեր տարածաշրջանը հավուր պատշաճի ներկայացնելու կարիք կա, իսկ որպեսզի երիտասարդներն այն կարողանան ներկայացնել նաև ուրիշներին, առաջին հերթին հենց իրենք պետք է քաջատեղյակ լինեն իրենց հարստության մասին, իսկ որ առավել կարևոր է, սիրեն իրենց երկիրը։ Երիտասարդները շատ անելիքներ ունեն, նախ պետք է իրենք փորձեն լավ ճանաչել իրենց տարածաշրջան, առաջինը դա, և հետո ամեն տեղ կարող են իրենց ներդրում ունենալ շրջակա միջավայրի պահպանության, տարածքը ճանաչելու, ճանաչեցնելու առումով, շատ-շատ են երիտասարդների անելիքները։ Իրենց մարզը ներկայացնելու, նաև այլ մարզերի գրավչությանը ծանոթանալու նպատակով երիտասարդներն առաջիկայում կայցել են Սյունիքի մարզ, այնտեղ նրանց բազմաթիվ հետաքրքիր հանդիպումներ են սպասվում։ Մենք ավելի մեր մշակույթին ավելի մոտիկանանք, փորձ փոխանակություն, ինչ որ կապը ստեղծվի, փոխադարձ։ Որ նախատեսվում է ապրիլի կեսերին այցելություն Սյունիքի մարզ, մասնավորապես Գորիսի կենտրոնում հանդիպում, ինչու՞ չէ նաև այցելություններ Տաթևի վանք, Ճոպանուղի, որպեսզի ավելի մոտիկից ծանոթանան ու տեսնեն, համեմատություններ անցկացնեն լոռու մարզում, ինչ ունենք մենք առավելություններ, ինչ բացեր, ինչ պակասներ ունենք։ Մա միջոցառումը նպատակ ունի էկոկրթական և տեղեկատվական մակարդակի բարձրացման։ Նատալիա Հուսյան, Վահե Աղամյան, Լուրեր։